Սարյան 24 ստեղ կանգնելու տեղ տվեցին։ Գարեջուր Լուքսիո լավ ես դիմացը իրավ Հակոբ Հակոբյանի անվան դպրոցներ են բյուզանդի Հինարարությունը, ես էլ աբյուզանդ, նորակառույց, լճեն ավարտել, ու Սարյանը դեպի Եսենկոմից է գա, անդեղ փոստն է, նստումա դեգնանք ես այնտեղ, միատ է ստեղ ասեղ ճարան, սոլո փոստ, միատ դպրոցին մոտենանք, հա, ենանք ինչ ոնց է գոշվում հիմա։ Համարը նույնն է մնացի, համար 5, էդ հիշում եմ, Մուշեղ Իշխանի անվան Հակոբ Հակոբյանը փոխվելա, սենց դպրոց։ Գարեջուրներ Սարյան 24-ի ու սենց մի հատ գնանք բուլուարն էլ մի հատ նայենք, որ եկել հասել ենք ստեղ, մենց ստացվեց հասանք ստեղ, ես էլ այդ շենքը ես կողմից Վերևի մասը մի քիչ են երեխեքը, որ ծտերի համար բներ են սարքում, չէ՞։ Այդ դասի ստեղից են մտնում երեխեքը, եթե Սարյանից են գալի, աստիճաններով իջնում են, մի խոսքով Կոսի դպրոց է դառել։ Ես դեպի փոստա, ալե նայեք են վերև ինչ սրամիտ նաստրոյկայ ասարքը, տրիշը կդրելա, ինչ ազես չեն հնարիչը, ես էլ փոստը, փոստա, փոստա երկ, փոստա երկը, ստեղ զակսնը, գնանք մեր ուղիով որոշած այն դեղից իչա, այնա չկա ոչ մի խծանում, իմ բախտից էր, այս մեկն էլ այս Բրատվուրստա ոնց է գրած, մերոնք ասին աշխարում հայտնի ֆիրմայ ատենց, Բուտերբրոտ են սարկում ինչ, մտնեմ մի հատ վերցնեմ փորձեմ, Ես այս բուդվարը նայենք, ես էլ բյուզանդն է այս վիճակի է, փողոցը, երբ կբացեն աստված գիլի, ես էլ արդեն բուլվարային, լավ, մոտենանք են արդակից լավ է երևում։ Միրոպ են հայեցի մտացիս ինչ շենք այդ այդ իր խաչով, հետո հասկացա, որ հետև ուղակի Սուրբ Հովանեսնա։ Ես Արամի փողոցի վրայի շենքերը, սրանք հեռվից շատ ենք նայել, եկեք մի հատ էլ մանրամասն մոտիկից նայենք, համեմ ատաբար մոտիկից։
Տեսեն երկու վայենի շենքնա։ Հենց մոտարապես Չարենցի տուն թանգարանին կպացան այս երկու շենքերը։ Այս ճարտարապետության ժամանակակից, հա, տենց են ասում, լավ, մենք էլ ասում, որ ասում են, սենց ժամանակակից ճարտարապետություն։ Այսպես ավարտը շատ մոտիկ է։ Դա գիրա եպ են բացելու։ Ստեղ սենց էլ դարավ ավտուկայանատեղ։ Գնացինք։ Այս ծարերը ինչ լավն են, չէ։ Ուստի կողքը հատել անցնենք էտ գրատ վուրստը կնենք ինչը։ Գեղեցիկ ծարի մոտ սենց բանա գրած, հանրային ծարայությունները ծարգտավորող հանձնաժողով հեն ընդեղա երերի։ Լավ, մենք հելը որ ծարը միատնայինք հանձնաժողովը։ Դժվար գեղեցիկ բանալ ինչը, աչկի համար։ Սիրուն տուղը, բենաս ես ինչ ծարը։ Եկանք Սոլոյի մոտ, այսինքն մեքենայիս մոտ, եսնեց վախենալու է ականջների մեջ, որ հեռախոսի, բարձր խոսալով փողոցով գնում են մենակ, այդ արա, ներ երշիկ էր, արբեր մսերով, ասեց, բովրը Գերմանիայից է եկե, ստեղ պատրաստումա, բայց տեղական մսով, ասեցի, որ դեղա պատրաստում, ասեց, պարակարում է ինքը, հետենց զարմանալի բաներ, 700 դրամ արժեր, մի ատվեկալա, գարջիցայով, հեծ ասենց տես կունի, կոքորպիլոսի նման։ Ուշն ասաց, ես վատը իտրամադրված, անելը ոնց էր, թուրինգյան բրատ վուրստ, արձվեց շատ համեղ էր, ես վերցնել էի մեր պերջիկը խոզի մսով, ու չգիտեմ ոնց բան իրով։ Մենց կաստացել ինչ-որ բանինց թվաց, էլ եմ ասում շատ լավն էր, 700 դրամ մեր մինիմալ զամբյուղը, հենց կակրաս օրը մի հատ որ ուտեք, մինիմալ զամբյուղի մեջ կտեղավորվեք, 21,000 դրամ ամից էր, գնացինք։ Ես լուքսիոն ես սխալվեցի, սրճարանին չեր վերաբերվում, ես գեղեցկության սրա էր, ես էլ Եննա Ռիպս գարեջրա սրահը,
Gnatsing. Հիմա Մոսկովյանը հանդիպում կա, բայց այդ կարծում եմ արդեն չեմ նկարի։ Գնանք պտտվենք Սարյանն ու դեպի Մոսկովյան։ Սել անցանք, բայց արդեն գիտենք ինչ է ներկայացնում Իրանից, մինչև էլ չէի պատկերացնում։ Սարյանի վրա Անահիտ Սիմոնյան, ասենց Նիկելած մոտոցիկլետներով, այս նախկին Չկալովը, այստեղ Ալիկի արեստանոցն էր, լքեց մեզ, ենակ չխփենք, այս նոր զովքը, հա, Պուշկին փողոց անցանք, հա, գեղեցիկ Սարյան փողոց, որը Թումանյանի խաչմերուկից հետո կդառնա Մոսկովյան։ Այստեղ Թումանյանի տուն-թանգարանը, ընդեղից մեզ ողջունում են, համբյուրներ են ուղարկում։ Ինձ չէ իմիջալս, ձեզ։ Գնացինք։ Ես էլ Բրյուսելն էր, ասեցի։ Մոսկվա պլազան, հիդրոէներգո նախագիծ, Բաղրամյան Բողոտա։ Ես Բաղրամյանն է, ես մենք Մոսկովյանը ենք շարունակում։ Բաս արգանի շենքը, Կասկադը, Թամանյանի արձանով, իսկ մենք գնում ենք Մոսկովյան լիճ, շարժվեցինք։ Ու մնաց ստեղ մի հատ կանգնելու տեղ գտնենք։ Հետ էլ գտանք, այստեղ, Լումիեր, հա, ունեք ինչ անուններ են դնում, Մոսկովյան փողոց, ես խմին, չէ կոչվում էր ես սրճարանը։ Ընդեղ լիճնա, ստեղ մենք ենք, ես Կարո Հալաբյանի նվիրված ուշաքարը, ստեղ մի վաղթ դոսանքի դասընթացները են անցկացվում, այստեղ ես աղջիկը, որ մտնում է, ես ամենևս այդտեղ եմ սովորել։ Շատ շուտ, հա, երևի։ Ինձ թվում է, կարանք հրաժեշտ ենք, լավ մնաք, ստեսնձ ես։